դեպքում, պարոն Վարդազարյան, ձեզ էլ պետք է խնդրեմ, քանի ֆինանսական հատվածի մասին ենք խոսում, պետք է խնդրեմ ներկայացնեք 2025 թվականի ընթացքում քաղաքաշինական թույլտվությունների տրամադրման արդյունքում մեր հավաքագրված եկամուտների վերաբերյալ։ Հարգելի պարոն քաղաքապետ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում 2025 թվականի ընթացքում աշխատակազմի քաղաքաշինական հատուկ ծրագրերի վարչության քաղաքաշինական փաստաթղթերի տրամադրման արդյունքում հավաքագրված եկամուտները ըստ համապատասխան գործառույթների։ Առաջին սխեմայում ներկայացնում եմ վարչության կողմից քննարկված եւ որի արդյունքում տրամադրված փաստաթղթերի քանակը տարանջատված ըստ տեսակների։ Թվային տեղեկատվությունը վերաբերում է բացառապես խոշոր քաղաքաշինական ծրագրերին, մասնավորապես բազմաֆունկցիոնալ բնակելի համալիրներին, բազմաբնակարան բնակելի շենքերին եւ այլն։ Հաջորդ սխեմայում ներկայացված է ընթացիկ տարվա պլանային առաջադրանքը, որը կազմում է 17 միլիարդ 180 միլիոն դրամ, քաղաքաշինական հատուկ ծրագրերի, ինչպես նաև ճարտարապետության եւ քաղաքաշինության վարչության հետ համատեղ հավաքագրելու համար եւ ներկայացված է փաստացի հավաքագրումը ըստ ստորաբաժանումների։ Եւ երրորդ սխեման համաձայն մշակված վիճակագրության պլանային առաջադրանքը այսօրվա դրությամբ գերակատարվել է 8%-ով կամ 1 միլիարդ 513 միլիոն 651 հազարով։ Շատ լավ, սա ընդհանուրը ասեցիք, չէ՞, եւ ձեր եւ պարոն Բարսեղյան հենց։ Այո։ Շատ բարի։